Christus as Hatz, Aragis, Devorutun, Yemesme, Avrasis, Toyasutun, and Sanatsu. Yemeskov, Kyabus, Dera, Chesu, Basan, Hamputian, Hokwotun, Avachesu, Gesperhichen, Mer Christos, Zisnosan, Dartars, and Basse, Yemeske, to Seshtori, Gor Mutian, Europe. Amen, I got there as God's men, it's so important. It's so very important. Devonia. Christos, Mortias, son of Hagalia, by good. Betara, Chakan, Silver. Yoki, Summer, and yet alone as we sailed. Yellow Sarabeta, Hisha, Anusian, Sulfui, Nikos, Yelena, Sarkis, Yerjani, Hajatrian, Vahidak. Hafsi, Seroj, Hamar, Hachatur, Albert, Vahagan, Chalikyan, Ripsime, Mirzoyan, Edvard, Arabetyan, Hai, Haruyan, Avedik, Sofik, Agopyan, Hai, Azaryan, Rubin, Derisha, Balyan, Jora, Hai, Hakov, Yurik, Artsun, Artak, Hendrik, Shamir, Bali, Barazdan, Zatik, Obsefian Satik, Levon, Nikolyan, Haikan Ush Murad, Ushe Ohanjanyan, Manukyan, Simonyan, Torosyan, Dalakyan, Chalikyan, Khlhayan, Artur, Armine, Armon, Tertajat, Totsaray, Devishar, Gerdastanats, Orpotsan, Perisha, Tomasyan, Sashik, Borik, Mkrtyan, Perchanush, Avdaryan Anush, Mnatsakanyan, Arshavir, Solomonyan, Felix, Varseryan, Gerdastani, Njetselot, Yevishyal, Zavakatsov, Kutsun, Tegishya, Kagi, Felix, Usik, Avedisyan, Avedis, Petrosyan, Karine, Hakupyan, Anshik, Keshishyan, Grikor, Vartanyan, Kamu Anunkus, Avakaz, Vishal, Gerdastan, Tishader. Shahere Archepiskopos, Ajemyan, Anunkus, Avakit. Narek, Episkopos, An Shakaryan, Kotzaray. Ter Gurgen, Avakana, Ashuryan, Tzaray. Ter Varser, Avakana, Kotzar, Tzaray. Ter Koryun, Kana, Kotzaray. Tishader, Ashuryan, Hako. Nazaryan Jena, Ashuryan Seda, Yev Myusako, Yev Nazaryan, Ashuryan Gerdastanats, Njetselots. Tehisha, Sarkisyan, Aleksanyan, Harutyunyan, Avakyan, Turmasyan, Ovanisyan, Galestyan, Karapetyan, Sarkisyan, Mkrtsyan, Stepanyan, Savishal Gerdastanats, Opotsan. Isha Abumeti Galician Arkayutyanko, Ara Arjani Vormutyan, Abutyan Yentutyan, Dasavrial Paisarazon Sukus Pachapomandasu, Zigus Delevarari Chametsu, Data Vorkentanyat in the Jetsu, Jeffes Vale Parishan, Pati, Ivan Miskin, Arkayan, Sandini, Summer. For me as Pasuner, so around the Serenity. Շինարարության պատճառով չպատարակեցինք, որովհետև ես շինարարներիս համար մահացածողությունը այլևս գոյություն չունի այլ իմաստով, որով որ ընդառնում էր հեթանոսների մեջ, հեթանոսական շրջանի մեջ, որովհետև հեթանոսական մարդու համար, հեթանոս մարդու համար մահը դա ողբերգություն էր, դա վերջ էր, իսկ քրիստոնյայի համար մահը դա ավիտենականության սկիզբն էր. Ինչպես Վազգեն Վեհապարն է ասում, մահը նախերգանքն է անմահության, ավիտենականության։ Այսինքն մահը մի օղակ է, որ մեզ կապում է Քրիստոսի հարության խորհրդով, մեզ կապում է ավիտենականության, անմահության է։ Մենք պիտի անվերապահորեն հավատանք Քրիստոսի այս խոստմանը, որ երկրորդ կարուստին պիտի վերստին կյանքը կոչվեն, մեր բոլոր ննջեցյալ զավակները, և մենք եթե ննջած լինենք այդ ժամանակ։ Ուրեմն մեր հավատքի հիմքում պետք է լինի հարության հավատքը, այդպես է ասում Սուրբ Պողոս Առաքյալը, ասելով, որ եթե չեք հավատում մեռելների հարությանը, որ ընդհացներ ուղղված հավատում, այդպես է ասում, ուրեմն չեք հավատում, որ Քրիստոս է հարուստ,
Իսկ եթե Քրիստոս հարություն չի առել ձեր հավատքին կախապելություն, եթե մենք միայն այս կյանքն ենք պատկերացնում և միայն այս կյանքի համար ենք ուսներս Քրիստոսի վրա դնում, Պողոս առաքյալն ասում, մարդկանց մեջ խղճալի է, ինչու, որովհետև այս կյանքը ավարտվում է բոլորիս համար, թեկուզ 1000 տարին ապրես, պիտի ավարտվի այն համար, այդպես էլ ջրերից առաջ, չէ, ամենաերկարակյաց մարդը Մաթուսաղան էր 969 տարի ապրեց, ջրերից հետո որ Աստված Նոյի հետ ուխտի համաձայն 120 տարիներ առավելագույն սահմանակյան ապրեց, այն բանի համար, որ մենք կարողանանք ոչ թե այս կյանքը այսպես վատնենք, որեր ու ժամանակը վատնենք, մեզ շնորված Աստծո կողմից որպես մեծագույն պարգև, այլ կարողանանք այդ ժամանակի մեջ այդ գիտակցումով, այս հավիտենականի գիտակցումով դրա ձգտումով ապրանք։ Մարդը իրեն անմահ է կարծում։ Դա կարելի ասել գենետիկ հիշողության մի մասն է մեր, որ դրախտից մեզ մնացել է, որովհետև դրախտում հենց այդպես ենք ստեղծված մենք։ Պատվիրանը, որ Աստված տալիս ասում է, չուտեք, որպեսզի չմահանաք, մահկանացու չդառնաք։ Այսինքն, այս խոսքից հետևյալը, որ ի սկզբանե մարդը անմահ է եղել, Աստծո արարչության թագու պսակ լինել, նրա նմանությունը կրելով։ Եվ մենք պիտի ձգտենք հիմա վերականգնվել այդ հավիտենական կյանքի մեջ, սրբության մեջ և դրանով նաև վերականգնենք Աստվածանմանության մեջ։ Մենք որքան էլ ապրանք սիրելիներ, կապ չունի 1000-ը, 100-ը, 20-ը, 30-ը, եթե մահկա ամեն ինչ անիմաստ է դառնում այդ տարիների իմաստի մեջ, եթե միայն այս աշխարհն է կյանք համար, որովհետև ոչ մեկի դեռևս չի հաջողվել իր հետ, երբ որ այս աշխարհը թողնելու ժամը պիտի գա, ինչ-որ բան տան հյութական իմաստը։ Մենք սիրելիներ հավատում ենք Քրիստոսին ոչ թե միայն այս կյանքի համար, ուսներս Քրիստոսի վրա պիտի դնենք ոչ թե միայն այս կյանքի համար, այլ Քրիստոսին պիտի հավատանք և մեր հույսը իրեն կապենք հավիտենական կյանքի համար, որտեղ իր մարտահրավերության ամբողջ խորհուրդը հենց դրանում է կայանում, որպեսզի մենք կյանք ունենանք, առավել ևս ունենանք, ինչպես ինքն է ասում։ Բայց եթե մենք միայն մեր անձի մասին մտածենք, Քրիստոս հետևյալ խոսքն է ասում, ասում է, ինչ օգուտ քեզ, եթե ամբողջ աշխարհը շահես, բայց անձդ կորցնես։ Այո, այդ անձը կորսական անձ է, կորող անձ է, անհետացող անձ է, հողին գնացող անձ է, բայց հողից այնտեղ դու նորից ծնվի ավետարանի խոսքի անձ է, ոչ թե այնտեղ անհետանա, ոչնչանա, այլ որպես սերմի հատիկ մեռնի և նորից ծնվի, ինչպես որ ավետարանը կարդացին ձեզ ավարսում, ինչեր ծորենի հատիկը հողի մեջ չի մեռնի, այն չի ծնվի, մենք մեր զավակներին որպես սերմի հատիկներ են գնում հողը Քրիստոսի այս խոսքի անձ է, և իր երկրորդ կարոտին պիտի նրանք վերստին ծնվեն, ինչպես որ Պողոս առաքյալն ասում, մարմինը հող է դրվում եղծանելի և պիտի հարություն առնի անհաց, հող է դրվում ապականացու, պիտի հարություն առնի անապական, հող է դրվում անարդ, պիտի հարություն առնի քառավոր, հող է դրվում շնչավոր և պիտի հարություն առնի հոգևոր, այսինքն հավիտենական կյանքի համար։ Մենք մեր զավակների համար աղոթք անում ենք, խնդրում ենք, որ Աստված իր ողորմությամբ նրանց մեղքերը քավի և ների և իր ողորմության փրկության արժանացնի։ Եթե Աստված զարդարության դատի, նրանցից ոչ մեկ չի փրկվի և մենք էլ չենք փրկվի։ Ուստի ոչ թե Աստծո արդարությունը ձգտենք, այլ իր ողորմությանը։ Երբեմն մարդիկ ասում են Աստված իրան դատավոր, դա ամենամեծ պատիժը կլինի մարդու համար, երբ որ Աստված մեզ դատավոր լինի, կնշանակի, որ մենք չենք փրկվի։ Մենք դիասենք Աստված թող ողորմի, իրապես թող լինի, որտեղ Պողոս առաքյալն էլ ասում, այլևս օրենքով չեք փրկվել, այլ շնորով, շնորհքով ողորմությունը, սիրո արտահայտությունը։ Այնքան սիրեց աշխարհը, որ իր միացին որդին այդ աշխարհի փրկության համար տվեց, չխնայեց։ Եվ յուրաքանչյուրս լավ գիտենք, որ Քրիստոսի երկրավոր կյանքը իր մանկությունից ծնունդից սկսած մինչև խաչելություն անցավ տառապանքին։ Սա այն բանի համար չէ, որ ինքը այդպես իրեն հաճել է, այլ այն բանի համար, որ մեզ էր դատել, որպեսզի մենք էր փորձությունների մեջ իր օրինակով քաջալեր մենք, երբ որ Տերն ասում էր մի սպանիր, նախ առաջին մի սպանիր ինքն էր պանում, ասում մի գողացիր, մի գողացիր ինքն էր պանում, այսինքն օրենսդիրը առաջինը ինքն էր պահում օրենքը, և մեզ համար անհասկանալի կլինեին այս օրենքները, եթե դեղը չպահեր դրանք, բայց պահելու համար ինքը պետք է մարդ դառնա, որպեսզի
կարողանար մեզ ասել, տեսեք, ես էլ ձեր բնություն ունեմ, եւ ես կարողանում եմ, չնայած որ ձեզ համար այդքան դժվար ու անհասկանալի են այդ օրենքը, բայց ես կարողանում եմ դրան խոսել։ Ասում եմ, ամեն դատաստան տվեց որդուն, որովհետեւ նա մարդու որդի է։ Ինչու այդպես ասում դերը, որպեսզի դատելու ժամանակ, եթե դատաստան պիտի լինի, անաչառ մոտենա, չէ՞, մարդու որդի դարձավ, ինքը այդ ամբողջ օրենքը իրականացրեց, պահելով դա, մի բան էլ ավել։ Եվ հետո դատաստան իշխանությունը վերցրեց, որովհետեւ ինքը այդ մարմնով ինչ որ մենք ունենք, կարողացավ օրենքը պահի, եւ այդ մարմնի միջոցով էլ պիտի մեզ դատի, մարդու որդի ասվավորտային, դրա համար դատաստան են դրվեց։ Սկինքը մարդ է, հա, դրա համար են դրվեց։ Եվ որ աստված մեզ դատեր, այսինքն որպես աստվածային բնություն միայն, մենք ասենք, թե իր համար հեշտ է, մեր համար անկարելի է, տկար է։ Դեր հիշում եք Քրիստոսի ապոստոլական հոգիս հոժարը, մարմնս տկար։ Բայց այդ մարմնի տկարությունը հանդերձ աստված այդ բոլոր փորձությունների մաշկի վրա գրեց, և մի բան էլ ավելիով գրեց, ու ես խաչի վրա իր հեղած արյամբ փրկագնեց մեղքի ծառայությունից, և մեզ հավիտենական խոստումը տվեց հավիտենականության։ Եվ եթե մենք չենք հավատում այս խոստմանը, նշանակում է մենք անիմաստ ենք համարում Աստծո որդու մարդահացումը։ Եվ հետո չմոռանանք ժամանակին, ասում են եկեղեցու հայրենն, ասում են Աստված մարդ դարձավ, որպեսզի մարդը Աստված դառնա։ Աստծո մարդահացումը հենց դրան է պետք, որպեսզի մենք Աստվածանմանության մեջ վերականգնենք։ Ամբողջ նպատակը դա է, ամբողջ ոգի դա է Աստծո մարդահացումը։ Դերը թողորդից ես, մեր աղոտները թող Աստված լսի, ձեր ննջեցյալների, շիրուներին և ոգիներին խաղություն պարգևի։ Այո, կան մարդիկ, ովքեր որ այս պահին չեն հիշվում եկեղեցիներ իրենց անունները, որովհետև բարեկամները չեն այցելել եկեղեցի, օքեանից չեն խնդրում, բայց մենք աղոթում ենք նաև բոլոր նրանց համար, ովքերանց որ հիշեցինք այսօր, և նաև նրանց համար, ովքեր որ անգամ շիրուններ չունեն, անգամ այցելողներ չունեն, այն իրենց համար աղոթողներ չկան։ Բոլորն էլ մեզ համար Աստծո զավակներ են, մենք չենք որոշում, որ պիտի փրկվի ոչ, այլ Աստված է որոշում։ Երբ որ մենք փորձում ենք մեկտաբանել որոշել, մենք փորձում ենք Աստծո այդ իրավունքը յուրացնել։ Դա է իրավունքը։ Մենք խնդրում ենք ոչի, որ Աստված իր որոշության ներքին հավի մեր բոլորիս և մեր բոլոր ներկայացյալների մեղքերը։ Մտերնական աղոթքով միասին ավանդված։ Օրդնյալ Տեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որը ինձ ես, Սուր երեսի արուն քո, եկեղեցի արդարություն քո, երեսին կամ քո, որպես էլ ինս և եկրի, ըսաց մեն անապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտից մեջ, որպես և եկ թող ուպերոս պարտապանաս, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պետյարս մեզի շարեք, Օրդնյալ եմ միշտրացու փոխում, երթայքի խաղություն, երթերում է Իսուս Քրիստոս երեցուն ձեզ ուզեզ ինամենեսյանը սխանը։ Իգնը։ Ամեն։